Արձաբանում ամեն մի արձունի մեկ պատասխան։ Շատ արձեր են ու էլ ճիշտ է իմ մոտ պակել են, ես էլ եմ պակել, իրենք էլ ջնջում են հարցերը, որպեսզի ես հարցերը չբարձրացնեմ, բայց տղաները ուղարկում են և ձեր հարցերի մասին լրիվ տեղյակ եմ։ Հիմա Ին վերջի մի քանի ֆիլմից հետո հատկապես իմ մոտ դիտողները վախեցած են, պարզաբանեմ ես ամենը, քանի որ ամեն մի հարցի համար գտնենք միայն մեկ պատասխան և ճշմարտությունը փնտրենք, ոչ թե որը որ ժամանակավոր լավ է, և որ երկու ժամ պետք է բազկաթորին նստես, որից հետո աթորդ վարելու են, քեզ հետ միասին փոստն ես ընկնելու։ Դրա համար ճշմարտությունը իմացեք ավելի լավ է, քան ընկեք այս կոմ այն կոմ։ Հետո նաև ասեմ, այդ քաղաքական մեկնաբաններ, քաղաքական գործիչներ և այլն, կամ ես ինչը գնաց Պաղեստին, են ինչ եկավ Հայաստան, Զանգեզուրում կանգնեց, այդ ամենը միևնույն է, ինչպես նստեք մի ավտոբուս և նայեք քանի հոգի իջավ, ով իջավ, ով բարձացավ, ով ինչ է անում, դա չի կարևորը, կարևորը կյանքում հասկացեք, պետությունների և ազգի գոյատևման համար կարևորը նա է, թե պատվեր տվողը ով է, երբ է պատվեր տվել, ինչի համար է պատվեր տվել և ինչ է ցանկանում անել տվյալ ազգի հետ։ Դրա համար Լևոններ, թե Նիկոլներ, այդ բոլոր ծաղրացունները չլինեին, մեկ այլ ծաղրացուններ էին դնելու։ Ճիշտ է, դրանց բոլորին պետք է գնդակահարել, մեծից մինչև փոքր։ Մոտ ասել եմ 120 000 ընտանիք Հայաստանում պետք է գնդակահարվի, պլյուս ոստիկան կոչող մլիցեքը դրա հետ միասին։ Առաջինը Իսրայելա-Պաղեստինյան պատերազմ։ Նախ ես միշտ ասել եմ, երբ որ Հայաստանում մի վատ բան է լինում, անմիջապես կամ հենց այդ նույն ժամանակ պետք է մեկ այլ ավելի իրենց համար իբր ամերիկացիների կամ եվրոպացիների կամ աշխարհի համար ավելի մի մեծ բան տեղի ունենա, որպեսի մոռացության տան և այդ ամենը քնի, այլևս այդ ամենի մասին չխոսվի։ Դրա համար վերջինը, երբ որ 120 000 հայը թողնում հեռանում էր Արցախից և այդ պորնկությունը տեղի ունեցավ, որից հետո աշխարհը լուռ է, դուք չմտածեք, թե որևէ մեկը կարող էր, նույնիսկ մի մարդ կամ Իսրայելը կարող էր առանց Ամերիկա կամ Անգլիայի թույլատրության Պաղեստին մտնել, ոչնչացնել և այլն։ Եթե դուք գիտնական ծանոթներ ունեք, խնդրեմ հարցրեք ձեր գիտնական ծանոթներին, ասեք, հնարավոր է գնալ օրինակի համար Քեոպսի բուրգը և ասել, որ այնտեղ դուք գտել եք մի հայտնագործություն, մի թուղթ ներկայացնեք և ցանկանում եք այդ կետը դիտարկել։ Ոչ ոք ձեզ թույլ չի տա։ Եգիպտացիք կասեն, սպասեք, դիմենք Անգլիա, հետագայում դիմենք նաև Ամերիկա, երբ որ թույլատրություն կգա այնտեղից կկատարեք, չէ՞։ Այսինքն պատմությունը, պատմության կեղծումը, քաղաքականությունը, այդ ամենը դրանք բոլորը պորնոգություններ են։ Եվ չմոռանամ ասեմ, ամերիկյան այն պրեզիդենտները, որոնք իրենց մահով չեն մահացել, 5-6 հոգի են դրանք, որից միայն վերջինի մասին խոսեմ, Ջոն Քենեդու մասին, Ջոն Քենեդուն ինչի համար են սպանել։ Ջոն Քենեդուն ոչ թե սպանել են, ինչ-որ տարբեր հիմարություններ են գրում մեկ այս մեկ այն, և իբր Օսկարին անմիջապես վերացրեց ինչ-որ մեկը, որը Քենեդու համար ուշ կգնում, ես չէ, դա այդպես չէ։ Ինչպես մի քանիսը, այնպես էլ Քենեդին դիմել էր Անգլիայի թագավորությանը, որ ես ինչ եք կատարում, ինչպես կարող են մարդիկ ապրել, ամբողջ փողը կուտակում եք մի տեղ, որից հետո որտեղ, որքան ցանկանում եք ուղում եք,
Եվ մարդիկ ոչխարի նման իրավունք չունեն ապրել, նրանք մարդ են, ես չեմ կարող կառավարել այդպես երկիրը կամ թեկոս հենց նաև Վիետնամի վրա հարձակումը։ Այդ նամակից հետո անմիջապես 3 օր չանցած Քենեդին գնդակահարվեց։ Չմոռանամ ասեմ, նույն ձևով գնդակահարվել, ոչ թե գնդակահարվել է, ծեծվելով մահացել է Դիաննան, արխայազն Դիաննան, այսօրվա թագավորի կինը, առաջվա կինը։ Ինչի համար, որովհետև արաբը որպես հարավային երկրի ներկայացուցիչ, երբ որ նա մտնում է, ոչ թե նրանք սիրեկաններ են երել, ցանկացել է ամենաթանկարժեք շորը նվիրի Դիաննային, Դիաննան ասել է, դու ինչպես կարող ես ինձ նվիրել, երբ որ մենք աշխարհի ամենահարուստ մարդն ենք։ Եվ հենց դրա համար, եւ այդ արաբին, եւ Դիաննային Ֆրանսիայում թունելի մեջ հենց Դիաննայի պաշտպանը, ախրաննիկը, ծեծե է ենթարկում երկուսին էլ, երկուսն էլ մահանում են տեղում, որից հետո նաև վարորդին է ծեծում, մահանում է տեղում, իսկ ինքը իբր ոչինչ չի հիշում։ Եթե բացահայտման համար նրանք ընդունակ են ոչնչացնել, թեկուս հենց իր թոռների մորը, եթե չասեմ տղոք կնոջը, ապա ինչի մասին է խոսքը։ Այսօր էլ պսակվել է և նոր կին ունի։ Ասնենք առաջ, ինչի համար կատարվեց այս պատերազմը։ Այս պատերազմը երկու նպատակով էր, առաջին նպատակը, որպիսի Արցախի այդ 120 000-ի հարցը լրացվի, և միամիտ լրելուց հետո բոլորը կմոռանան, և այդպես էլ դա կմնա Ադրբեջանին, այդ բոլոր շինությունները, 5000 տարուց ավելի հայերի այդտեղ ապրել է, 50000 տարուց ավելի, ոչ թե 5000, և այլն կմոռացվի, և դա կդառնա ադրբեջանական։ Ահա թե պատճառը ինչն էր, երկրորդ պատճառը, և այդ մասին նորից կխոսեմ, հայկական հետքերը վերացնելը, Պաղեստինից հայկական հետքերը վերացնելը, որովհետև ցանկացած մարդ այսօր կա հեռախոսը ունի այնքան հնարավորություն ցանկացած հեռախոս, որ կարող է մեկ րոպեվա ընթացքում այդ ամենը աշխարհով մեկ հրատարակվի և աշխարհը կզարմանար, որ Պաղեստինի այդ գետնի տակ թունելները և այդ տները բոլորը հայկական հայերի սարկած են եղել, մինչև հայերին այդտեղից քշելը։ Եվ որպիսի չպարզվեր և ինչ-որ մի քարի տակ չլիներ, հայերեն գրված, որ սա հայկական է, այս ամբողջը հայկական է և այլն, Իսրայելը հրաման ստացավ, որպիսի ռմբակոծի, մինչ այդ Իսրայելը կարող էր այլ ձևով նրանց վերացնել, ոչ թե ոչնչացնում է այդ ստորգետնյա, որոնց արժեքը ավելի մեծ է, քան ամբողջ Իսրայելի պատմական արժեքը, քան ամբողջ Իսրայելի և Պաղեստինի արժեքը միասին վերցրած։ Ահա թե ինչն է պատճառը։ Իսկ լոլո քրդի տղուն փորձում են բան բացատրել, դա այդպես չէ։ Իրականությունը դա մեկն է, ինչպես ասել եմ, օրինակի համար Ասալլային, երբ որ Ասալլան ոչնչացնում էր թուրք այդ ղեկավարներին, ոչ թե Ասալլան էր անում, անգլիացի որպիսի թուրքերը, երբ որ հայերը բռնեին և նրանց փորձեին տանջանքի ենթարկել, չասեին, որ անգլիական լրտեսներ են, դրա համար հայերի ձեռքով նրանց վերացրեցին, այժմ էլ կվերացնեն Նիկոլներ, նույնիսկ Էրդողանին հայերի ձեռքով, Ալիևին, հավանական է նաև Պուտինին, և հայերը կհանգստանան չունենալով հայրենիք այս վերջին հողակտորը կորցնելուց հետո, որը արդեն մոտ ժամանակները ստեղի կունեն։ Ահա թե ինչն է պատճառը և ինչի հատկապես այդ ամենը կատարվում է հենց այն ժամանակ, երբ որ Հայաստանում կամ կորոնավիրուսի ժամանակ էր, որ կամ Տրամփն էր
եւ Տրամփը պուտինական է, դրա համար տվեց։ Իսկ այժմ Բայդենը ոչ պուտինական է, Բայդենը ինչի տվեց։ Հայաստանում ինչի հազարանոց ամենափոքր երկրներից մեկն է Հայաստանը, եւ Հայաստանում ամենամեծ դեսպանատունն է։ Այդ դեսպանատունը մի օր չտեսա, որ Նիկոլը, Սերժիկը, Ռոբիկը, Լևոնը բոլորը լրփի լակոտներ են, բոլորը լրտեսներ են, եւ միայն երբ որ Սասնա ծռերը գրավեցին ԱԱՑ գունդը, հայտարարեց, որ դա ահաբեկչություն է։ Եվ այսօր Նիկոլին ոչ թե միայն ռուսական ԿԳԲ-ն է պաշտպանում, նաև ամերիկյան դեսպանատունն է պաշտպանում, որպեսզի իրական հայեր չնստեն եւ հայկական հարց չբարձրացվի։ Հայաստանը վերացնում են, ինչպես Լեդի Գագան Հայաստանի դրոշակը վերցրած ելույթեր ունենում, եւ ինչի համար էին դա ասում հայերը, որ Լեդի Գագան ինչ գործ ունի հայկական դրոշակի հետ, վերանում է այդ երկիրը, դրա համար Լեդի Գագան ձեզ զգուշացեց։ Ալևն ասում է, Երևանն էլ է մերը, Երևանն էլ է գալու, ձեզ զգուշացնում է։ Իմիջալյոց Ալևը ավելի լավ մարդ է, քան որևէ այդ ղեկավար, որը եղել է, քանի որ Ալևը միշտ ասում է նա, ինչը իրեն հրահանգել են եւ ինքը պետք է կատարի։ Ալևին ոչ պետք էր Արցախը, Ալևին ոչ պետք է Հայաստանը, ոչ մեկը։ Ալևին ասում են, սա պետք է անես, դու կմնաս մինչև կյանքիդ վերջ, կամ ընտանիքդ նորից կլինի։ Ալևը կատարում է, նույնը Պուտինն է կատարում, նույնը Էրդողանն է կատարում, դա կատարում են անգլոսաքսերը։ Այստեղ չհասկանալով ոչինչ չկա, եւ ասել, որ արևմտամետ, արևմտամետ Պուտինն էլ էր արևմտամետ, Պուտինին հետագայում ասեցին, որ պետք է խաղաս, ես խաղա, ինչպես Նիկոլին են ասել, այնպես էլ Նիկոլն է խաղում, Պուտինն է խաղում, հայերին դավաճան, Պուտինը խաղում է հայերին դավաճան, նույնը Նիկոլն է խաղում, նույնը բոլորը, սա խաղ է, եւ այս խաղում ոչնչանում է հայ ազգը, եւ այդ խաղում միակ բանը, որ կարող էր մեզ օգնել, երբ որ Լևոնի ժամանակ գանկեց արվել, Հայաստանի գործարանները, գիտահետազոտական ինստիտուտները թողնվեր, եւ 2000-ական թվականներից իրական խելացի հայերը այսօր արդեն աշխարհը կվախենար մեզնից։ Դա միակ դեպքն էր, միշտ նշել եմ, որ կարող էինք աշխարհին հաղթել, եթե մենք աշխարհին չենք կարողանում հաղթել, մեզ պետք է ոչնչացնեն։ Անգլիացոն ձեռք չի տալիս, որ մենք կոչվենք արարիչ ազգ, ոչ էլ կողքի թուրքին, ոչ ադրբեջանցուն, ոչ վրացուն, նույնիսկ ոչ պարսիկին, ոչ մեկին ձեռք չի տալիս, որ մենք ենք արարիչ ազգը, կամ մենք ենք ամենահին ազգը, մենք ենք ստեղծել մեկ ցողունի վրա ծորենի հատիկները բազմաթիվ, մենք ենք ստեղծել նուրը, մենք ենք ստեղծել կարտոֆելը, մենք ենք ստեղծել արևածաղիկը եւ այլն մի քանի, եւ նաեւ կուկուրուզը, մենք ենք ստեղծել կովը, մենք ենք ստեղծել հավը, տնային կենդանիները, այդ բոլորը դա արարչագործության մեջ է մտնում։ Դրա համար նրանք պետք է վերացնեն, քանի որ այսօր էլ վերացնում են նաև տիբետցիներին չինացիները, քանի որ տիբետցիների մոտ հայերը նաև տեղափոխեցին այդ գիտական բոլոր և փաստերը և պատմական փաստերը, այդ գրքերը, նրանց են վերացնում, որպեսի գտնեն դա։ Նույնն էլ էստեղ է կատարվում այս իսրայելա-պաղեստինյան պատերազմը։ Ասնենք առաջ, Արցախի հարց այլևս չկա, արցախցիները իրենք փակեցին Արցախի հարցը, քանի որ Արցախում դրվեց այնպիսի ղեկավարություն եւ ոստիկանություն, որոնք ժողովրդին ծեծելով, ժողովրդը չկարողացավ ոտքի կանգնել, նույնը կատարվում է Հայաստանում։ Եվ ինչ եմ այսօր եւ շատ կսկտուր խոսում Արցախի մասին, ընդհանրապես ցանկություն էլ չունեի խոսելու, քանի որ Արցախի հարց ընդհանրապես չկա, քանի որ Արցախի հարցը հենց Արցախի հարց ծակելու պահից, 88 թվականից արդեն դա կործանված հարց էր, երբ որ Զովաս տղաների 90
3 թվականի 1900 զովաս տղաների մեկի հորը ասեցի, այսպես թե այնպես է թողերը տալու են, վիրավորվեց, մոտարապես մի քանի ամիս հետս չեր խոսում, ոնց թե իմ տղեն զովվելա, ոնց կարելի արյունով ձգբերածը հետ տան, չհասկանալով, որ իրականում այդպես էլ պետք է կատարեին, պետք է հետ տային, քանի որ իրենց պապաները այդպես էին ուզել։ Եվ հետագայում կխոսեմ նաև այդ միլիարդատերերի մասին, կհասկանաք նաև դա։ Եվ իսկ երկու օրը նաև մի հարց են տվել, Թոշակը և Չալոն, և բացատրեմ այս ամենը։ Արտասահմանում գտնվող հայերը որոշ ժամանակ հետո, ոչ թե օրինակի համար տղամարդիկ, ոչ թե 63-ից հետո, օրինակ կարող է Հայաստան վերադառնալ 67 տարեկան հասակում և ասի իմ թոշակը 63 տարեկանից, երբ որ լրացել եմ, ինչքան աշխատել եմ Հայաստանում հետ դուր։ Այս պորնիկը, որը Հայաստանը ստորագրել է և Հելսինկյան և Ժնևյան բոլոր մարդու իրավունքների բոլոր փաստաթղթերը, նույնիսկ իրեն հայր Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսը չի դա կատարում, որ պահին մարդը ներկայանում է, այդ պահից է հաշվում թոշակը և նշանակություն չունի, մարդը դիրեկտոր է աշխատել, մարդը հավաքարար է աշխատել, եթե օրգանի աշխատող է, նա ստանում է մոտարապես 800-ից 1000 դոլար թոշակ, եթե ոչ օրգանի աշխատող, հավաքարարը և դիրեկտորը նույն գումարն են ստանում, և միայն տարիքային տարբերությամբ, և արտասահմանում գտնվողները կամ Հայաստանում, որոնք հիվանդ են կամ չեն կարողացել դիմել են օրինակի համար 66 տարեկան հասակում, այդ տղամարդը ստանում է հենց այդ օրվանից, որ օրվանից դիմել է, դե եկեք այս չար ու չատլախին ասեք, որ դու դրանով կողանում ես մարդու ունեցվածքը, եթե ես բանկում փող ունեմ, նույնը բանկի կառավարիչը կարող է ասի, այս ամիս շարժ չարեցի, կարող է մահացել այս մարդը, փողերը վերցնենք մեզ, այս տականքը բոլոր ձևերով վերացնում է հայերի մեջ հայությունը և գող ավազակ այս պորնիկը, որը հենց այսպես է չոբան, եկել է չոբան էլ պետք է սատկի, այդ ամենը կատարում է, և հարց տվողին պատասխանեմ, որ կա նախ դիմեք Հայաստան մարդու իրավունքների պաշտպանին, որ մարդու իրավունքների մեծ խախտում է կատարել Նիկոլը, գողացել է կառավարությունը մարդկանց թոշակը, հատկապես ձեր թոշակը, օրինակի համար Պողոս Պողոսյանի թոշակը Նիկոլը գողացել է, քանի որ փոխել է օրենքը և այդ պահից է տրվելու թոշակը։ Երկրորդը, նույնիսկ ասում եմ Ռուսաստանն ու Ղազախստանը և Բելարուսը չեն դա կատարում, այս պորնիկը անցել է բեսպրիձելի իր բոլոր օրենքներով բեսպրիձել է խաղում։ Եվ եթե Հայաստանի մարդու պաշտպանը ձեզ չի պատասխանի նորմալ, դիմում եք մարդու իրավունքների համաշխարհային պաշտպանին և ընտեղից կգա հրաման և տոկոսներով և ձեր վնասներով, որ այդ պահին դա ձեզ շատ կարևոր է եղել, նույնիսկ հիվանդության թղթեր ներկայացրեք, որ չեք կարողացել բուժվել, քանի որ այդ գումարը ձեր ձեռքին չի եղել, և Նիկոլը կվճարի ոչ թե օրինակի համար մի 3000 դոլար ձեզ, մի 20000 դոլարի կարգի, 30000 դոլարի կարգի կվճարի և կտեսնենք ում բերը տղակը բերի։ Սա արտասահմանի հայերին, որոնք Հայաստանում աշխատել են և փորձում են վերադառնալ թոշակ ստանալ։ Եթե հարցեր կլինեն, կարդացեք Նիկոլի օրենքը և համաշխարհային օրենքները կհասկանաք։ Բևեր և արցախցիներ հարց են տվել նաև այս մասին։ Նիկոլը արդեն թիրախավորել է Բևերին և այսօր եթե արցախցիները այդ 12000 մարդը չեն կանգնելու այս մարդկանց թիկունքին, որպիսի բերդերը չնստեցնեն և կատարվի հեղափոխություն, ուրեմն արցախցիները միայն գոյատևող տեսակ են, իսկ գոյատևող տեսակ են նաև ոչխարը, նաև հավը, նաև մի քանի այլ տեսակի կենդանիներ,
գոյատևող տեսակ չէ առուծը, գոյատևող տեսակ չէ արծիվը, քանի որ նրանք հարձակվողներն են եւ նրանք պաշտպանում են իրենց տեսակը։ Իսկ եթե արցախցիները կորցրել են իրենց բնական հողը, որտեղ իրենք ծնվել են, էթնիկ հողը, որից հետո իրենց տուն, տեղը, ունեցվածքը, ամեն ինչը, եւ այսօր պետք է ներեն, եւ պետք է ներեն, որ այս տղաները բանտ նստեն, ուրեմն արցախցիները եւ Հայաստանում գտնվող բոլոր այդ 2 միլիոնը ոչխարներ են։ Բացի դա ասեմ նաեւ Նիկոլը, Սերժիկը, նույնիսկ Լևոնը այդքան ապաստնի չեն, ինչ է մեզ նկարը ցուցադրում, որքան այս պորնիկը եւ սրա նմանները։ Քանի որ սրան դրեցին Բևերի մեջ եւ իբր հեռացավ, որպեսի ժողովրդի մեծ մասը արդեն կամուկած լինի Բևերից, նրա համար, որպեսի այս պորնիկը վարկաբեկի Բևերին եւ Գովաբանի Նիկոլին, որը գովաբանելու տեղ չունի։ Նիկոլից առաջ սրան պետք է քարերով հայերը սատկացնեն իրեն ստացած ամսական $1,230 դիմաց, նույնիսկ չափաբաժինն եմ ասում, որքան է ստանում եւ որքանով է ծախում այս տականքը։ Այժմ Նիկոլ ռեզերվատներ հայերի համար։ Նիկոլը Էրդողանի հետ արդեն պայմանավորվել է, որպեսի Արայեցյան դաշտավայրում լինեն հայկական ռեզերվատները Հայաստանը գրավելուց հետո։ Այդտեղ ռուսական զորքերը հետ կքաշվեն, իբր ռուսները բարեկամ էին, բայց չկարողացան, եւ թուրքերն ու ադրբեջանցիները գրավեն Երևան։ Նիկոլը եւ մի քանիսը կփախչեն ինքնաթիռով, Լևոն Մևոն, կմնա ժողովուրդը, որոնք ռեզերվատներում մի մասին կոչնչացնեն, մի մասին կուղարկեն տարբեր երկրներ, Եվրոպա եւ այլն կգան իբր ճանաչավ ամերիկացի, անգլիացի կտանելու, խելացի մի քանի հոգու կտանեն եւ այդպիսով հայերի եւ Հայաստանի հարցը կփակվի։ Այժմ այս տականքի մասին, որը նույնպես քաղաքապետ է դառնալու, Երևանի քաղաքապետ, որը նույնպես Նիկոլի կարգի տականք է, շատ ճիշտ ձևով ցույց է տալիս Փեսամիշիկը այդ ամենը։ Փեսամիշիկը ժամանակին սրա կնոջը Հայաստանում տեսնելուց հետո բարև բալլուս է անում հետը, այս աղջիկը սկսում է տարբեր ձևով, թե ես քեզ այսպես կանեմ, այնպես կանեմ, միջազգային դատարան կտամ եւ այլն, փնթի ձևով ամեն ինչ կատարում է դրա հետ։ Եվ որպեսի սա ձեն ձուն չստանա, քանի որ չեխական խմբի ահագին մարդ էլ իմանում է այդ ամենի մասին եւ աներ Չիբուռաշկեն էլ չիմանա այդ մասին, միանգամից Փեսամիշիկը կողմնորոշում է եւ այս տականքի աղբորը ասում, որ աղբերդ պետք է դրան ուզի, ես քան փող եմ տալիս, միշտ էլ ձեզ պաշտոնում, ինչ ուզեք ձեզ համար կատարում եմ, մենակ պետք է աղբերդ դրան ուզի։ Եվ խնդրեմ, նույն ձևով Նիկոլը պսակվեց Աննայի հետ, նույն ձևով սա պսակվեց, երկուսն էլ այսօր Հայաստանի ամենաբարձր պաշտոններն են ղեկավարում։ Դրա համար Փեսամիշիկին հարցրեք, եթե Սերժիկը այսօր չի ծեծի Փեսամիշիկին, Փեսամիշիկը լրիվ ծերի ծեր ձեզ ամեն ինչ կասի, թե ոնց է եղել այդ ամենը, թե ոնց է ծանոթացել սա իր այդ ՉԽՈ-ու հետ։ Ասնենք ավելի առաջ, ծախվասները, սրանք եւ ոստիկանները եւ մի խումբ, որոնց իրական ցուցակը, երբ որ Գերմանիայի հայ համայնքի մի քանի իրոք հայրենասերներ կազմել են եւ բոլորի փաստաթղթերով, թե որը ինչ է կատարել, որը որ երկիր է հնարավոր փախչել, որը որ երկրում ինչ ունի, այնտեղ երկու հայ հարուստների գումարներով տղաները այդ ամենը լրիվ կատարել են, ունեն, երբ որ զանգահարում եւ ասում են այս մարդու մասին, լրիվ տվյալները տալիս են, թե որտեղ ինչ ունի, որքան գումար է գողացել,
Եվ Հայաստանից նաև կապի մի քանի տղաներ նաև ԱԱՑ-ի էին, նրանց բոլորի մասին տեղեկություններ տվել են։ Դրա համար ներկայացնում եմ տարբեր մարդկանց և այս բոլոր ծախվածներին ասեմ այսքանը. Ինչպես Արցախից բոլորը դուրս եկաք, այնպես էլ Հայաստանից են այդ բոլոր տականքները դուրս գալու։ Դուք գնալու ոչ մի տեղ չունեք, ձեր միակ գնալու տեղը նա է, որ դուք գնդակահարվելու եք դրսում մեր կողմից, և ոչ թե միայն դուք, նախ ձեր աչքի առաջ ձեր ամբողջ ընտանիքը, հետո նոր դուք, ինչի համար եմ ասում ընտանիքը, քանի որ թեքել եմ ցանկացած մարդու վրա, էթնիկ հողը ավելի թանկ է, քան ցանկացած մարդ, քանի որ այդտեղ մեր տեսակն է մեծանում, մեր տեսակն է աճում և մեր տեսակի պատիվն է այնտեղ։ Իսկ եթե դուք վաճառել եք, քծնվել եք և ծախո արարածներ եք, ապա դրսում արդեն մենք պայմանավորված ունենք, որ բոլորդ կենդանի մեռելներ եք ընտանյոքան դերս։ Թեկուս նույնիսկ եթե Ռուսաստան գնաք, Ռուսաստանում ռուսներն են ձեզ ավելի շուտ կրտելու ոչնչացնելու։ Այժմ միլիարդատերերի մասին։ Վերջերս Լոնդոնից երկու ֆիլմ, մեկ ֆիլմը նրա մասին էր, որ արդեն Լոնդոնում գործում է առանց տաքսիստի տաքսիները, և երկրորդը Լոնդոնի փողոցներում արդեն 20% ռոբոտներն են կատարում ոստիկանի գործողությունները, և եթե ռոբոտն է կատարում ոստիկանի գործողությունը, ապա նա ավելի անաչառ է, նա ավելի զգուշ է, և նրան հակաճառելու դեպքում կարող է մարդը անմիջապես վերանա։ Թեկուս փորձի համար այնտեղ ուղարկել են մի քանի մարդու, որոնք մի երկու թեթև վրիպումներ ունեն, իսկ ռոբոտը այնպիսի տվյալներ է հանել, որ ոստիկանը, թաղային ոստիկանը չէր կարող այդ մասին իմանալ, բայց քանի որ նրա ուղեղում է ամբողջ արխիվը և նա կապ ունի ամբողջ արխիվի հետ, այդ մարդկանց իրոք դարձրել էր հանցագործներ։ Իսկ այս հանցագործները նույն մեխանիզմով անցնելու են դրա տակով, բայց դա չի հարցը, արդեն անգլոսաքսերը պայմանավորված կատարում են զտում։ Սովետական միության և սոցիալիզմը քանդելուց հետո նրանք թույլ տվեցին այսպիսի տականքները, որպիսի դառնան միլիարդատերեր, ամբողջ ժողովուրդը աղքատության մեջ ապրի, չհաշված այս աղջկան, դրա համար հետո սրա մասին կխոսեմ ես։ Եվ այս ոչխարները, այդ միլիարդները կուտակելով, մի քանիսին եմ այստեղ ցուցադրում, ինչ են մտածում, որ թորի ծոր պետք է այդ ամենը վայելեն, դա այդպես չէ։ Կլաուս Շվաբին դիտեք, յութուբում մանեկեք, Reset, 30 թվականին կատարվելու է Reset-ը, այդ մասին խոսել եմ, իսկ 25-ից 26 թվականներին ամենահուշը կատարվելու է նա, որը սրանց անմիջապես կոչնչացնի։ Օրինակի համար սա ունի 102 միլիոն, ես կոնկրետ միլիարդ, կոնկրետ տվյալներ եմ ասում, 51, 49-ից 51 սա ունի, նայած թե տղայի գումարները որտեղ և ինչպես է օգտագործում։ Եվ միլիարդատեր է նաև այս աղջիկը, Քարդաշյանը։ Հիմա վերցնենք այսպես, այս աղջիկը ցույց է տալիս, որ ինքը նորմալ իր աշխատանքով է վաստակել այդ ամենը։ Այս պորնիկները չեն կարող ցույց տալ, թե որտեղից ունեն դա։ Դա անմիջապես անցնում է միջազգային բանկին, բայց միջազգային բանկը ումն է անգլիացիներին, որից հետո սրանք ստանում են, եթե թոշակառու է թոշակ, այն թոշակը, որը Հայաստանն է նշանակել,
Եվ օրինակի համար Նիկոլը դեռ մնում է վարչապետ եւ Նիկոլը ստանում է իր աշխատավարձը։ Սա ամբողջ աշխարհի համար են կատարելու եւ ստիպելու են ամբողջ աշխարհին։ Նիկոլը օրինակի համար ստանում է 2000 դոլար։ Եթե Նիկոլը 2000 դոլարից 1008-ն է օգտագործում 200-ը մնում է, 200-ը անհետանում է երկրորդ ամիս։ Իսկ եթե Նիկոլը գրում է, որ փող է հավաքում մեքենա առնելու, ասում են՝ դու վարչապետ ես, մեքենան առ, եթե հնարավորություն, եթե չունես, այդքան չես հավաքելու, քանի տարու ես 200-ով հավաքելու, եւ այդ գումարը կամ պետք է գա մեզ, կամ եթե հնարավոր է դու գնիր ցածր կարգի մեքենա, ոչ թե գնի Mercedes բարձր կարգի, այլ գնի օրինակի համար Opel Astra, դրա համար քո 200-300 դոլարը բավական է, որպեսզի դու կարողանաս դա գնել։ Իսկ եթե Mercedes ես ցանկանում, Նիկոլ, դու ոչ ոքնես, որ գնես։ Եվ սրանց այդ գողացած Հայաստանից, հայ ժողովրդից գողացած այդ ամենը դառնում է զրո։ Ինչ ասել եմ կատարվել է եւ սրանել, կհամոզվեք, որ այս ամենից հետո սրանց ամբողջ աշխատածը փուչիկ կդառնա, եւ բացի փուչիկ դառնալը, նաեւ ասեմ, որ բացի սրանք, ովքեր Բաքվի բերդում են իբր, սրանց էլ են կրտելու, կրտելու է եւ Էրդողանը, եւ ռուսներն են կրտելու, ռուսներն ու Էրդողանը իրար մեջ պայմանավորված ունեն, սրանց էս 4-ի մեծ գումարները ռուսներն են տանելու, մնացածը, ովքեր Ռուսաստանում են աճել, սրա նմանները ռուսներն են տանելու, իսկ տարածությունը տալիս են թուրքերին։ Ինչի էստեղ չի խոսում արտասահմանը, ինչի լուր, քանի որ ռուսը, թուրքը, ազերին, նրանք բոլորը սրանց բորենիներն են, նրանք են դաբրոն տվել, որ սրանք կատարում են։ Հիշեք, հայեր, եթե ձեր մեջ կգտնվի գիտնական խոշոր մարդ, որը կարող է ոչնչացնել սրանց, ուրեմն հասկացեք, որ պատվեր տվողը ով է, եւ Պուտինն է փոքր, որպեսզի կարողանար Արցախ կամ Հայաստան ոչնչացնել, եւ Ալիևը եւ Էրդողանը, նրանց երեքի լավ լինելը նրա մեջ է, որ նրանք զգուշացրել են մինչև դա, որ սա պատվեր է, մենք պետք է կատարենք, ուզեք չուզեք պետք է կատարենք, քանի որ նրանք բոլորը անգլիական լրտեսներ են։ Եվ ամեն Անգլիա-Հայաստան կապի մասին ասեմ, ինչի այդպես տեղի ունեցավ։ Առաջինը Բրեժնևը մտավ Աղվանստան և փորձում էին սարերում գտնվող այդ թունելները ոչնչացնել, նույնիսկ հազարավոր ուղաթիռներ ուղարկվեցին այնտեղ, որպեսի ոչնչացնեն, և այդպես էլ հետագայում դուրս եկան Աղվանստանից։ Ովքեր էին պատրաստել թեկուս Պաղեստինում, ձեզ թվում է արաբ ազգը, արաբները այդքան խելք ունեին կամ այդքան աշխատելու կամ իսրայելցի, որ այդ ամենը կառուցեին, այդ ամենը հայերի կառուցվածն է։ Նույնը Սերբիա, ինչի հարցակվեցին սերբերի վրա և պաշտպանեցին մուսուլմաններին, քանի որ 13-րդ դարում, եւ որ 10,000-անոց հայկական գունդը ուղարկեց սերբերին ոչնչացնելու, գունդը միացավ սերբերին, եւ որ թուրք սուլթանը ուղարկեց, եւ այսօր սերբերի մեջ 4-5-ից մեկը հայկական 50-100% ծագում ունի, բացի դա, նաեւ խոշոր սերբերը, դրանք բոլորը հայեր են, և դրա համար պետք է սերբերին ոչնչացնել և նորից այդտեղ ստեղծել մուսուլմանական երկիր։ Իրաք, Իրաքում հիմնականում ամերիկացիք, անգլիացիք, Սադամի իրեն շունն էր, իրեն շանը սատկացրեցին, դրանից հետո գողացան Իրաքի ամբողջ եղածը, Իրաքի խելացի հարուստ հայերը բոլորը աշխարհով մեկ ծվրվեցին, վերացվեց նույնիսկ Շամիրամի, որը հնարավոր էր, թե ասորի է, բայց ամբողջ հայկական հետքերը ամերիկացիք լրիվ լղզորեցին,
ոչինչ ասեցին, նույնը հիշեք Սիրիա, իբր թուրքերը կամ այդ մուսուլման տարբեր այդ կուսակցություններ, թե ահաբեկիշները մտան Սիրիա, ինչ կատարեցին նրանք, նրանք սկսում էին սրբավայրերը ոչնչացնել, առաջին հերթին դա էին կատարում, այսինքն սա պատվեր է Անգլիայի և ԱՄՆ-ի կողմից, որպեսզի հայկական հետքերը բոլոր տեղերում և Լիբանանում տեղի է ունենում վերջին, առաջ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ավելի շատ պատերազմներ են եղել, քան որևէ մի երկրում նույնը Արցախում. Լիբիան վերցնենք, Պաղեստինը այսօր վերցնենք, վաղը կլինի Իրանը վերջին հողակտորը և Հայաստանը և Մեծամորի մոտ զորաց քարերը և Տաթևի վանքը բոլորը կոչնչացնեն, քանի որ դրանք բարձր կարգի աստղագիտության մասին և հայերի խելքի և մակարդակի մասին էին խոսելու, բացի դա գիտեմ, որ հնարավոր է գետնի և գետերի նույնիսկ Սևանի տակ թաքնված ահագին գրություններ և պատմական հիշողություններ լինեն։ Դրա համար հայերիս մեր պատմական վայրից վերացնում են և աստվածաշունչը անգլիացիք գրելուց այնպես են գրել, որ հայը պետք է ամբողջ աշխարհով մեկ լինի, ուրիշների համար աշխատի, քանի որ հայը ուրիշների համար ավել լավ է աշխատում, քանի երկրում, և միտեղ չպետք է լինի, հայը ախնի։ Այսինքն զգուշացնում եմ, որ դուք երկիր չպետք է ունենաք, և սովետական միությունից հետո էլ է 30 տարում էս փոքր հողակտորը թողեցին նրա համար, որպեսի եթե դիտեք մի քանի հայ գիտնականներ և լավ մարդիկ նույնպես ներկայացնում են, թե որքան է եղել Ռուսաստանում հայ գիտնականների, կոնստրուկտորների, խելացի մարդկանց քանակը և ինչպիսի երաշխներ են կատարել սովետական միության համար։ Դա էր պատճառը, որ թողեցին, հետագայում այլ տեխնոլոգիաները բոլորը գողացան և այսօր հայերը այլևս իրենց պետք չեք։ Իսկ նա, որ մենք այդ խաշմերուկում կամ իրենց պետք ենք, դա նաև Ամերիկայից նույնիսկ այսօր է եկել ինձ հաղորդագրություն, որ Հայաստանը պետք է, Հայաստանը պետք է մնա, բայց ես ինքս չեմ հավատում, ես շեշտել եմ նրանց խոսակցությունները, թե ինչ է տեղի ունեցել, և որ աշխարհի որոշողները այդ ընտանիքը նստել են, ինչպես դուք եք ասում, ռազմորկայի, բայց ես դրան նույնպես չեմ հավատացել, ես չեմ հավատացել, բայց ձեզ ներկայացրել եմ իրենց ռազմորկին, բայց ես հավատում եմ մի բանի, որ այսօր Արցախը դատարկեցին և սուտ ստեղծեցին Պաղեստինի հարցը, որպեսի հետագայում մոռացվի այդ ամենը, Նիկոլն էլ ամբողջը կտակ, ասի ինչ Հայաստան, մենք երբենք պետություն երել և կվերցնենք, հետագայում շարը կգցեն Նիկոլի վրա, Նիկոլին էլ երկու քարով հայրը կտան կսատկացնենք, ասեն տեսակ ձեր Նիկոլի պատճառով դուք հայրենիք կորցրեցիք։ Այդպիսով հարցը կփակվի, վախենալով, նաև իմանալով հանդերձ, որ կան հայ ոչ հայի անուն ազգանունով 57 միլիոնից և նաև բացահայտված 11 միլիոն հայեր, բացի դա կան նաև հենց Հայաստանից գնացած բարձր կարգի գիտնականներ, որոնք մինչ օրս աշխատում են մի քանիսը Մուրադ Խալթեցու, նրանք գիտեն այդ ամենի մասին, ճիշտ է, հարց է եղել, Մուրադ Խալթեցուն ոչ ոք չի տեսել, քանի որ նա միշտ հանդիպելուց հանդիպում են իր մոտ և նա նշանակում է տեղը և տղաները միշտ էլ ասել են, որ նա ոսկե մասկայով է միշտ լինում և գրում է, պատասխանում են տղաները կամ ինքը պատասխանը գրում է գրած ձևով էկրանի վրա, որպեսզի նրան չկարողանան ծախել, 56 թվականին ծախել են նույնպես
arcaiți arcai, angliați și atangele, e ce în care o vați el imanal, înainte, încă spune el. Sărti Catvațov, vor în ara vor ce și aroc Cristian Amar, bați, în șorțe vei că el e închide, voci în ceasul. În ce amare es filme patra stele, va să meca ta voci în ci pastelin avatați, ca și hară la reț, American lărăț, ba ta hazaranoț et banak e înce pa um Hayastanum amână. În Levoni Hanamini lasmer vor americane ochnel vor Turkian Hayastani vrea ce arțacveț. În sunacan tvakannerin Turkian asele menk rusneri et că barășenk asele baizmer et ce kara barășenk. Baiți esor american înce a tuil talis. Hens Biden-i ժամանակ ամբողջ ոչ թե Trump-ի ժամանակ, Biden-ի ժամանակ ամբողջ Արցախը դատարկվեց. Մարդիկ, մարդ կոչվածը կատարվեց ցեղասպանություն. Եթե Նիկոլը Վատն է, ինչի Ուկրաինայում կատարեցին հեղափոխություն, Հայաստանում կա մեծ ընդդիմություն, խելացի ընդդիմություն, չեն կատարում հեղափոխություն ամերիկացիք, թե չեն կարողանում. Այսինքն, սա պայմանավորված է, եւ որդ ինչպես կարող եք, եւ հույսը մերնում է վերջում, եւ ազգին օգնեք, եւ սա մեր պատիվն է. Եվ հետագայում նաեւ գումար ունեցեք, որպեսզի կարողանաք հեռանալ, քանի որ ես դեր Աղանստան մտնելու ժամանակ, երբ որ Բրեժնևը մտնում էր, եւ Ռուսաստանում մի քանի տեղեր, երբ որ հայկական հետքեր էին գտել Ղազախստանի հյուսիսում, Կիրգիզիայում եւ այլն, բոլորը ոչինչ ասեցին, ես հասկացա, որ մեր սովետական միության այդ փլուզումից հետո հենց այդ օրը ես հասկացա, որ մեր վերջը եկել է, բայց ինչպես է մեր վերջը եկել, այսօր արդեն վերջն է, որը կատարում է Նիկոլը. Նորից չկրկնեմ, մենք կարող ենք աշխարհին հաղթել եւ դիմադրել, եթե այս տականքին ժամանակին վերացնենք. Իսկ այսօր մենք ոչինչ չունենք. Նաեւ ձեր այն հարցին, այո, բժտամը ունի այդ սարքը, այդ սարքերը տեղադրված է աշխարում մի քանի կետերում եւ նրանք ոչնչացնում են մածերյան, այսինքն կա տունը, տունը անհետանում է, կա հողը, հողը անհետանում է, փոքրանում, փոքրանում, հետագայում, քանի որ երկրագունն էլ ընկույզի կեղևի նման միայն կեղև է, ծակվելուց հետո նա սկսում է անմիջապես արագ ձևով քայքայվել, ինքնա կործանման է գնում դրանից հետո. Դա կա եւ համաձայնության են եկել, որ միգուցե բաց թողնեն. Հնարավոր է 99%-ով որ բաց թողնեն, եւ ուղարկվել են նաեւ նամակներ եւ մի քանի ֆիլմեր եւ Անգլիա եւ Ամերիկա եւ Ֆրանսիա է ուղարկվել եւ Ճապոնիա է ուղարկվել. Եվ հինգերորդը մոռացա, որ երկիր, Գերմանիա է ուղարկվել, Գերմանիան պատասխանել է, որ հավատում է դրան եւ խնդրում է կանգնեցնել այդ ամենը, մնացածի կողմից պատասխան չկա, քանի որ կամ չեն հավատում, կամ չեն հավատում, որ կարող ենք ինքնաոչնչացման գնալ, բայց այն, որ ձեզ ամեն օր խափում են այս լեկտիները եւ դուք նստած հավատում եք, որ ինչ որ լավ բան է լինելու, լավ բանը լինում է, երբ որ շարժում կա, եթե մարդը շարժում է կատարում, երբ որ մարդը պաշտպանում է իրեն, պաշտպանում է իր երեխային, այդ դեպքում լավ բան հնարավոր է լինի, իսկ եթե սրա նման է իրենից, որ ոչինչ չի ներկայացնում, փողոցում փշտանես եւ սրանք բոլորը փախչեն, սրանք դրել են ձեր եղածը, ձեր երեխայի կաթը
տարել են ձեր երեխայի բերանից եւ դուք լուր եք կամ 5000 հոգու սպանել են այսօր լուր եք ուրեմն հայց ոչխար ասք ես չեմ պատկերացնում սա նույնը ինչպես տղաներից մեկը ասեց Սարդարաբադից առաջ էր նույնը այսօր հայազգը քնած է կամ արթնանում է կամ վաղը թուրքը երբ որ ձեր զանգն էլ չխփի դուրը կոտրելով տուն կմտնի այդ ժամանակ կհասկանա եւ կասի որ ես ճիշտ էի